Այսօր երկչույի Լիլուի ամուսնու արկանդի ծննդյան օրն է։ Նրանք ամուսնացել են, երբ Լիլուն տեղափոխվեց ԱՄՆ բնակության, չնայած որ ծանոթ են եղել վաղուց։ Զույգն ունի դուստր, ում անվանակոչել են Մարիա, և ինչպես Լիլունը նշել, ամուսնուն երազանքներ դուստր ունենար։ Լիլուն ամուսնու համար անակնկալ է մատուցել և ամբողջ ընթացքը ներկայացրել սթորիներում։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Arkad. Happy birthday to you.